ես չեմ վախենում, ես իմ թաղերում, թե կուզ մենակ եմ, թե կուզ ճաղերում, մաքուրն եմ տենում ես կեղտոտ խաղերում, չեմ ընգնի, ես չեմ տա փախտելում, նայում եմ ժպտում են ես օր ամենուր, ես կո վահանն եմ դու դարի դուր, կել մի կիշ թրնենք իս թե վերը դուր, ես օր ուրախ ենք ապե ինչ տխուր, ես էր մարդիկ կան լուր են, թել չլրեն եթե ձենս լսում են, ծաղե դրսում են, ծաղե մրսում են, ծաղս են նույն ենք ապես ծաղս կսում ենք, դել կայլենք մեր մայթերով, դիչնի ջուր այտերով, դոք ես չվախացնեն ձեր շները իրանց պայտերով, չեն սպանի մեզ խայթելով, պայտերով, թե կուս պայթելով, չեն խանգարի ինձ, որ ես կայլեմ ազատի մայթերով, որտև չեմ վախենում ապե ոչ մեկից, որտև գիտեմ, որ չեն թողի ոչ մեկից, թանգ մաշտեքից, արա ոչ մեկից, արա չես տենա վախարը մեր դեմքից. Ես չեմ վախենում, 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 մենք չենք վախենում, ես չեմ վախենում, չեմ վախենում, ես չեմ վախենում, ես չեմ վախենում, ես մենք չենք վախենում, չենք վախենում, ես ես չեմ վախենում, չեմ վախենում, ես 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 չեմ վախենում անծանոթ ափերից, մարդաշատ մայթերից, ես չեմ վախենում ականջիս պատերից, քաղաքը դարել ա մի թաուր մտերի մելի, պրոստո տները մտել էին, ես գիտեի չկան էլ, դու էլ կարող ապրա տարբեր դե ինչքան պտի նայն երկար իրար, հաշկա ծաղի կարեն եթե պետք եկավ, ժամանակ չկա որ սպանենք իրար, նի արել ես ջիգր մյատ հալի արի, հետ կան չի կարելի ինգեր ամեն օր, մարդիկ էտի նայում են ա կինոյով, էն է տարի մեկ մյատ նորմալ կրում տանում ա տարվում ենք, տարիների վերա դանդաղ վարվում ենք, ինչ ունենք իտոգում ինչը հիշում ենք, պեշնի տեմպերով արա քշում ենք, վախված տրախով կաղպերես չունենք, բայց վախ չունենք, սաղտոշնիկ էլ նի մեկա վերջում է, բայց վախ չունենք, ես չեմ վախենում, չեմ վախենում, չեմ վախենում, ես չեմ վախենում, ես չեմ վախենում, չեմ վախենում, ես չեմ վախենում, չեմ վախենում, չեմ վախենում, ես չեմ վախենում, ես չեմ վախենում, ես